Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալն է։ Նա հազոր զորավար եւ տաղանդավոր քաղաքական գործիչ էր։ Ասում են նա միջկրոնական հարաբերությունների շատ նուրբ ճարտարապետ էր եւ ներդաշնակ ղեկավար արևելքի բոլոր քրիստոնյաների համար։ Նրա կառավարման օրոք Կիլիկյան ակտիվ զարգացել եւ հարստացել է դառնալով Մետաքսի ճանապարհի կարևորագույն հանգույց։ Այսօրվա մեր հերոսը Լևոն Մեծագործն է։ Թեմայի քննարկման համար տաղավար ենք հրավիրել Արամ Հովանեսյանին, Երևանի Պետական Համալսարանի Աստվածաբանության ֆակուլտետի դեկանի տեղակալ, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Միքայել Մալխասյան, Երևանի Պետական Համալսարանի Հայոց Պատմության ամբիոնի դոցենտ, պատմական գիտությունների թեկնածու, ողջույն, եւ Արարատ Ստեփանյան, Երևանի Պետական Համալսարանի Սփյուռքագիտության ամբիոնի ասիստենտ, պատմական գիտությունների թեկնածու, ողջույն։ Պարոն Ստեփանյան, միանգամից առաջին հարցը ուզում եմ ուղղել։ Այդ 11-րդ դարի վերջում արդեն Մանասկերտի ճակատամարտից հետո Բյուզանդիան կորցնում է Կիլիկիան։ Բայց ի՞նչ է կատարվում, ի վերջո հզոր Կիլիկիա, այդ դրա մինչ այդ հզորացմանը, մինչ Լևոն Մեծագործին գալը, ի՞նչ էր տեղի ունենում, մի քիչ խոսենք, հա, նախապայմանների մասին, ի՞նչ վիճակ էր։ Շատ բարի, մենք պետք է նախահիմքերից սկսենք։ Հայ Անի Բագրատունյաս թագավորության կործանումից հետո 1045 թվականին արդեն հայահոց խմբերը սկսեցին հայրենիքից դուրս գալ եւ բռնեցին գաղթականի ցուպը, սկսեցին արտագաղթել եւ հաստատվեցին Կիլիկիայում, Կապադովկիայում, Հյուսիսային Ասորիքում եւ Միջագետքյան շրջանում, ինչպես նաեւ Եփրատացիքի ամբողջ այս շրջանը սկսեց հայերով շրջապատվել։ Այստեղ ես կուզեի անդրադառնալ հայության համախմբողի եւ հայագիտության մեջ շատ քիչ ուսումնասիրության արժանացած մեր հայ իշխաններից Փիլարտոս Վարամյանի կամ Փիլարտոս Վարաժնունու մասին։ Ուրեմն Փիլարտոս Վարաժնունին Բյուզանդիայում հայտնի իշխանական Վահամիների կամ Վարամյանների տոմից էր սերում, եւ այստեղ ինքը 1071 թվականին Բյուզանդական զորքերի կազմում Խարբերտի զորաջոկատի հրամանատարն էր, մասնակցում էր Մանասկերտի ճակատամարտին։ Մանասկերտի ճակատամարտում Բյուզանդական կայսրության պարտությունից հետո Փիլարտոս Վարաժունին սկսեց ինքնուրույն գործելավոչ դրսևորել, եւ այս գործելավոչի արդյունքում նա կարողացավ Սասունից մինչև Եդեսիա ընդարձակացավալ մի հատ իշխանապետություն հիմնադրել, եւ ընդարձակացավալ այս իշխանապետության շրջանում ինքը հենվում էր հենց հայկական տարի վրա, այսինքն երբ որ Մանի թակավորությունը անկում ապրեց, այս տվարածավալ հայությանը ինքը կարողացավ համախմբել եւ ստեղծել ինքնուրույն յուրօրինակ մի իշխանապետություն։ Այ Մանասկերտի ճակատամարտի հետ կապված եւս մեկ դիտարկում անեմ։ Հայտնի Բյուզանդագետ Հայնրիխ Գելսերը շատ հետաքրքիր միտք է արտահայտում Մանասկերտի ճակատամարտի հետ կապված, նշում է, որ Բյուզանդական կայսրության գերեզման էր դա համարվում, եւ թուրքական տարը հաստատվելով Մերձավոր Արևելյան տարածաշրջանում իր քոչի վրանը խփեց հենց Մերձավոր Արևելքում եւ այլևս հետ չվերադարձավ։ Եվ իրապես Արևելքում, Արևելյան հատվածում, այսինքն Մանասկերտից հետո Բյուզանդական գործոնը թուլացել էր եւ հայահոտ շրջանի համար բավականին լավ հնարավորություն էր ստեղծվելու հայկական իշխանության ձևավորման համար։ Այ երբ որ 1090 թվականին Փիլարտոս Վարաժունին մահացավ, նրա իշխանապետությունը սկսեց մասնատվել, ծվատվել հայկական մանր իշխանների շրջանում։ Այս շրջանում ամենահետաքրքիր դեմքերից մեկը հանդիսանում էր Գող Վասիլը, որը Եփրատացիքի շրջանում ստեղծեց իր իշխանապետությունը Պեհեսնի, Փարզմանի, Հռոմկլայի, ինչպես նաև այս ամբողջական շրջանակի իշխաններ հանդիսանում։
Այս շրջանում յուրօրինակ իշխանություն ստեղծվեց նաև Կիլիկիայի լեռնային հատվածում Ռուբեն առաջինի կողմից, և եթե մենք փորձենք ամբողջացնել, այսինքն այս իշխանությունների կոնսոլիդացիան հենք հանդիսացավ, որպեսզի Կիլիկիայում նախահիմքերը դրվեր հայկական պետականության ձևավորման համար։ Լավ բան ասացիք, ես հիշում եմ, որ ասում էին լեռներում հայոց իշխաններն էին, իսկ դաշտային հատվածում սելջուկ թուրքերը, որովհետև լեռները պաշտպանում են հայոց իշխանները։ Բայց այ դուք ասում եք, անընդհատ ասում են, որ խաչակրած արշավանքները լավ հող ստեղծեցին, այդ կնպաստավոր են Կիլիկիայի հիմնման զարգացման համար։ Ինչ է սա նշանակում։ Տեսեք, այս պարագայում պետք է մեկնաբանեմ, որ խաչակրած արշավանքները նպաստավոր էին այնքանով, որքանով, որովհետև այնպես չի եղել, որ ամեն ինչ սահուն ընթացք է ունեցել, որովհետև հենց եթե անդրադառնանք Լևոն Մեծագործի շրջանին, մեր բուն թեմային, այն մենք ունեինք լատին կոմսություններից հենց Անտիոքիայի դքսության հետ բավականին լուրջ և խնդրահարույց շրջանակ, քանի որ Անտիոքիայի դքսությունը մինչև Լևոն Մեծագործի կառավարման ժամանակահատվածը գերակա դիրքերում էր գտնվում, և Կիլիկիայի հայկական իշխանապետությանը վերաբերվում էր որպես ստորակայ, իրերի դրությունը իրապես փոխվեց, երբ որ Լևոն Մեծագործը Կիլիկիայում իշխանապետությունը վերածեց թագավորության, այսինքն մենք այստեղ գործ ունենք մի ժամանակաշրջանի, մի իրադարձությունների ամբողջական շղթայի հետ, երբ որ հայությունը ստվարաթիվ գաղթահայություն է սպարագայում, ի վերջո ամբողջացրեց և խմբագրեց իր պայքարի վերջնարդյունքը, այսինքն Կիլիկիայի հայկական իշխանապետությունը ի վերջո վերածվեց թագավորության։ Այստեղ շատ ճիշտ նախանշեցիք, խաչակրած արշավանքները ևս իրենց կարևոր և ազդու դերակատարություն ունեցան, քանի որ խաչակրած արշավանքների ժամանակահատվածում էր, որ հռոմեական սրբազան կայսրության կայսրերից Հայնրիխ 6-րդը խոստացել էր և Լևոն Մեծագործին իր օգնականի Կոնրադ Կվերֆուրտեցու և Մայնցի արքեպիսկոպոս Կոնրադ Վիտելսբախի հետ ուղարկել էր թագավորական թագ, և Լևոնին ճանաչում էր Կիլիկիայի հայոց արքա։ Այս թագավորական թագը շտապես նաև ուղարկել ժամանակի բյուզանդական կայսր Ալեքս 3-րդ Կոմնենոսը, և նա ևս ճանաչեց Լևոնի Կիլիկիայի հայոց թագավորությունը, այսինքն այս ժամանակաշրջանը հայոց պատմության այն փառավորյալ, լուսավորյալ էջերից մեկը մենք կարող ենք համարել։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, անցնելով առաջ խնդրում եմ ասեք, հա, քննարկեցինք ինչ էր կատարվում մինչ Լևոնի ժամանակաշրջանը, ինչ պայմաններում ի վերջո Լևոնը եկավ իշխանության։ Նախ կցանկանայի նշել, որ Լևոնը իշխանության եկավ միջազգային բավականին բարդ պայմաններում, բայց մյուս կողմից էլ, եթե նայենք, պետք է նշել մի կարևոր հանգամանք։ Դեռևս իր եղբոր իշխանապետության ժամանակվանից սկսած, հատկապես վերջին շրջանում, Լևոնը արդեն որոշակի ձևով մասնակցություն ունեցավ Կիլիկիայի կառավարմանը։ Ինչու՞ ներկայանում խնդիրը։ Խնդիրը կայանում էր նրանում, որ Անտիոքի դուքսը, ցանկանալով տիրել Կիլիկիային, նա խաբեությամբ կարողացավ իր մոտ հրավիրել Լևոնի ավագ եղբորը Ռուբենին, և որից հետո փորձեց արդեն զենքի ուժով, ռազմական ճանապարով լուծել այդ կարևոր խնդիրը։ Եվ ահա այս կարևոր պատասխանատու պահին Լևոնը, որ այդ ժամանակ երկրի հեռավոր սահմանամերձ բերդերից մեկի տիրակալն էր, կարողանում է գալ Կիլիկիա, հավաքագրել, միավորել ամբողջ ուժերը և բավականին երկար ժամանակ համառ դիմադրություն է ցույց տալիս Անտիոքիան ուժերին։ Եվ Անտիոքի դուքսը հետագայում տեսնելով, որ չի կարողանում ռազմական ճանապարով հարցը լուծել, ինչպես նաև գործին միջամտում են մի շարք միջնորդներ, հատկապես խաչակրած մյուս պետությունների ղեկավարները, ի վերջո հաշտության պայմանագիր կնքվեց Կիլիկիան Հայաստանի և Անտիոքի դքսության միջև։ Ճիշտ է, այդ պայմանագրով Կիլիկիան որոշակի զիջումներ ունեցավ, մասնավորապես դաշտային Կիլիկիայից որոշակի բարեբեր հողեր տրվեցին Անտիոքի դքսությանը,
ինչպես նաև Կիլիկիայի հայկական իշխանապետությունը ճանաչեց Անտիոքի դքսության ավակությունը եւ դրա դիմաց միայն Ռուբեն ազատվեց եւ վերադարձավ Կիլիկիա։ Եվ ահա վերադառնալով Կիլիկիա, նա հավանաբար այլևս դրանից հետո հարմար չգտավ մնալու իշխանության ղեկին եւ իշխանությունը տրվեց Լևոնին։ Փաստորեն մենք պետք է նախ եւ առաջ նշենք, որ Լևոն Մեծագործ իրականում Կիլիկիան Հայաստանը ղեկավարել է ոչ թե 1187 թվականից սկսած, ինչպես ավանդաբար նշվում է մեր պատմագրական գրականության մեջ, այլ ամենայն հավանականությամբ 1185 թվականից սկսած, երբ իր եղբայրը դեռևս գտնվում էր գերության մեջ։ Ինչ վերաբերում է միջազգային իրավիճակին, բավականին բարդ իրավիճակ էր, քանի որ մի կողմից խաչակրած արշավանքներն էին շարունակվում, պապական դիվանագիտությունն էր ակտիվ գործում, մյուս կողմից իրենց ծրագրերը ունեին թե բյուզանդական կայսրությունը, թե Իկոնիայի Սելջուկյան սուլթանությունը, եւ շատ բնական է, որ հայկական պետության ղեկավարը պետք է լիներ այնպիսի խելացի, բազմակողմանի զարգացած մարդ, որ կարողանար այդ մարտահրավերներին դիմագրավել։ Այդպիսին էր Լևոնը։ Կարծում եմ, այո, այդպիսին էր, քանի որ ապագա իր քայլերը, որոնք նա իրականացրեց, ցույց տվեց, որ Մեծագործ անվանումը, որ նա ստացել է, իզուր չէ։ Եվ ավելացնեմ նաև, որ նա պատմության մեջ ոչ միայն որպես Մեծագործ է հայտնի, այլ նաև Բազմահաղթ, Մեծահաղթ եւ այլ անվանումներով նույնպես։ Պարոն Ստեփանյան, ի՞նչ վիճակ էր Լևոնից առաջ, հա, ի՞նչ էր ինքը ստանձնել կամ ժառանգել։ Բարի, տեսեք, Լևոն Մեծագործից առաջ մենք եթե գնանք Կիլիկիայի հայկական իշխանապետության նախահիմքերին, ապա պետքա սկսենք Ռուբեն առաջինից, ով սկսեց սկզբնավորեց նախահիմքերը դնել Կիլիկիայի Ռուբինյան իշխանապետության։ Ռուբեն առաջինը 1080 թվականին հաստատվում է բարձր բերդ կոպիտար և կորոմոզոլ բերդ ամրոցներում և տևական պայքարի շնորհիվ կարողանում է ամրագրել Ռուբինյանների իշխանապետությունը։ Ռուբենի գործի շարունակողը հանդիսացավ իր որդին Կոստանդին առաջինը, ով իր իշխանանիստը դարձրեց 1098 թվականին, նվաճեց եւ դարձրեց Վահկաբերդը, եւ Վահկաբերդում արդեն ամբողջացրեց Ռուբինյանների իշխանապետության այս ամբողջական պայքարը։ Այստեղ պետք է նախանշել նաեւ այն կարևորագույն հանգամանքը, որ Կոստանդինը Ռուբինյան առաջին իշխանապետերից էր, որ սկսեց համագործակցել հենց խաչակիրների հետ, եւ դա լավագույնը ստալու էր իրեն պտուղները։ Այստեղ կուզեի նշել եւս մեկ կարևոր հանգամանք. Անի Բագրատունյաս թակավորության անկումից հետո 1107 թվականը կուզեի նախանշել, սա շատ կարևոր եւ առանցքային շրջան է համարվում հայրենիքից դուրս հայ իշխանների համագործակցության դրսևորման մասին։ Ուրեմն 1107 թվականին տեղի ունեցել Բերդուսի ճակատամարտը, երբ որ Կիլիկիայի հայ իշխան Թորոս առաջինը օգնության խնդրանքով դիմում է Եփրատացիկում նշանավոր դերակատար Գող Վասիլին եւ միասնական ջանքերով համագործակցության շրջանակում նրանց հաջողվեց պարտության մատնել հակառակորդին։ Սա հայրենիքից դուրս հայ իշխանների համագործակցության մի յուրօրինակ դրսևորումներից մեկը կարող ենք համարել։ Բազմիցս առիթ ունեցել ենք իհարկե անդրադառնալով հայոց թագավորներին, ովքեր շատ հմտորեն միշտ մանևրել են, միշտ կարողացել են շատ լուրջ դիվանագիտական հարաբերություններ ունենալ։ Իդեպ ես հիշում եմ, որ ասում էին, որ Լևոն Մեծագործը ճարտարապետ էր դիվանագիտական հարաբերությունների, այսինքն նա շատ հմտորեն էր կարողանում դրսի հետ իր հարաբերությունները ձևավորել։ Շնորհակալ ենք ձեզ, պարոն Ստեփանյան, անցնենք առաջ։ Դուք նշեցիք, որ բոլոր առումներով կարողացել է ճիշտ կառավարել։ Կառավարման մոդել յուրաքանչյուր բնականաբար ղեկավար, յուրաքանչյուր թագավոր բերել է իր կառավարման մոդելը։ Ես քիչ առաջ հաղորդման ընթացքում նշեցի, որ ասում էին, որ նա հարաբերություններում, այսպես ասած, ճարտարապետ էր։ Մի քիչ խոսենք նրա կառավարման մոդելի մասին, հա, ինչ մոդել էր ինքը ի վերջո մշակել։ Շատ լավ։ Տեսեք, եթե մենք վերցնենք միջև թագավորության ընկած ժամանակաշրջանը, ապա այնտեղ մի գուցե որոշակի փոփոխություններ եղել են։ Բայց երբ 1198 թվականին Լևոնը հրճակվեց հայոց թագավոր, բնականաբար նա ամբողջովին վերափոխեց, կազմավորեց նորովի պետական համակարգը։ Եվ այստեղ պետք է մի կարևոր հանգամանքի մասին նույնպես նշենք, ի՞նչն էր դա։
որ Կիլիկիան Հայաստանի պետական կառավարման համակարգը, թեև որոշակի առումով իր վրա վերցրել էր, կրել էր նաև Բագրատունիների, Արշակունիների կառավարման համակարգի մոդելները, բայց Կիլիկյան իր վրա վերցրեց նաև բյուզանդական և արևմտաեվրոպական կառավարման մոդելները։ Եվ որպես մեկ օրինակ բերեմ, հա, եթե օրինակ Բագրատունիների կառավարման համակարգում գործակալությունները ժառանգական էին և անցնում էին հորից որդում կամ ավագ եղբորը, ապա Կիլիկյան Հայաստանում ոչ միշտ այդպես եղել։ Եվ եթե որևէ մի բարձրաստիճան պաշտոնյա կամ գործակալ մահանում էր, ապա հնարավորություն իհարկե կար, որ նրա որդին կամ ավագ եղբայրը անցներ, բայց նայում էին, արդյոք նա արժանավոր է այդ պաշտոնին, թե ոչ։ Կարծում եմ, սա մեկ քայլով առաջ կատարած խնդիր էր, քանի որ նման ձևով կառավարման համակարգը ավելի առաջ կգնար։ Եվ բացի այդ, կառավարման համակարգի մասին խոսելուց նշեմ, որ Լևոնը նախ և առաջ ստեղծեց բազմաթիվ գործակալություններ, թեև այն հիմնական գործակալությունները, որոնց մասին մեր միջնադարյան պատմիչները նշում են, 10 էին, 10-ից ավել էին։ Մյուս կողմից նաև նա ստեղծեց դատական համակարգը, որը բաժանեց մի քանի մասի, այսինքն վերին ատյաններ, մեծ դարպասը, Սսի արքեպիսկոպոսական ատյաններ, փոքր ատյաններն էին և նաև կային որոշակի առումով թեմական ատյաններ։ Բացի այդ, մենք շատ լավ գիտենք, որ Կիլիկյան Հայաստանում արդեն իշխանության ժամանակաշրջանից, բայց հատկապես թագավորության հրճակումից հետո բավականին ներկայություն ունեին նաև արևմտաեվրոպական քաղաքպետությունների ներկայացուցիչները, մասնավորապես արևմտյան Եվրոպայի այդ քաղաքպետությունները, վենետիկցիները, ջենովացիները եւ մյուսները բավականին լուրջ ձևով կենտրոնացած էին Կիլիկիայի ծովամերձ հատվածներում, ունեին իրենց դատարանները, դպրոցները, եկեղեցիները եւ այո, հենց Լևոն Մեծագործից սկսած առանձին դեպքերում, առանձին հրամանագրերով թույլ է տրվել, որպեսզի նրանք ունենան նաև իրենց սեփական ատյանները եւս։ Շնորհակալություն, պարոն Մալխասյան, անընդհատ երբ փորձում էի հասկանալ, որովհետեւ քիչ տեղեկություն կար Լևոն Մեծագործի մասին, խոսվում էր, որ նա շատ համարձակ դիվանագետ էր, համարձակ քաղաքական գործիչ էր եւ նաեւ խոսվում էր, որ նրա մոտ ասես սկզբունք էր, որ թե գրված, որ մեր բերդերը պիտի վերակառուցվեն, պիտի ամուր լինեն։ Մի քիչ մանրամասնենք, հա, ինչ ասել է համարձակ դիվանագիտություն կամ համարձակ քաղաքական գործիչ։ Դրա համար նախև առաջ պետք է հասկանանք, թե ինչ այդ ժամանակ աշխարհակաղակական իրավիճակ էր տարածաշրջանում։ Պարոն Ավանյանը իհարկե նշեց այն պետությունների անունները, որ այդ ժամանակ հիմնական դերակատարներ էին, հասկանանք դրանցից յուրաքանչյուրը ինչ տեղ ուներ, ինչ դեր ուներ եւ Լևոնը ինչպես էր փորձում այդ միջավայրում իր դիվանագիտությունը կառուցել։ Ըստ այդմ հասկանանք, որքանով էր դա համարձակ դիվանագիտություն, ինչպես կարող ենք որակել։ Մի կողմից ունենք Հյուսիսում Իկոնիայի Սելջուկյան սուլթանություն, որը երբեմնի մեծ այդ Սելջուկյան սուլթանության հիմնական բեկորներից մեկն էր, կոնկրետ Փոքրասիական թերակղզում հիմնական մնացած միավորներ։ Մյուս կողմից ունենք թուլացած Բյուզանդիա, որը աստիճանաբար տարածաշրջանից դուրս է մղվում, հատկապես 1170-ական թվականների երկրորդ կեսից նրանց դերակատարությունը զգալիորեն նվազել էր։ Եվ արդեն, ինչպես նշեց պարոն Մանսյանը, արևմտաեվրոպական պետությունների այդ հարաբերությունները կարևոր դեր ունեին, որտեղ դեր էր խաղում մի կողմից կրոնը, մյուս կողմից առևտրական փոխկապակցվածությունը ծովով։ Եվ իհարկե դեպի արևելք պետք է խոսել խաչակրաս պետություններից, հատկապես Անտիոքի դքսության մասին, որը անմիջապես հարևանությամբ էր գտնվում։ դրանից հարավ արդեն Երուսաղեմի թագավորությունը հենց այդ ժամանակաշրջանում, երբ որ գահին բազում էր Լևոնը, պատմության թատերաբեմից հեռանալու պրոցեսն էր, այսինքն խաչակրաս պետությունների դաշտում բավական բուրըն գործընթացներ էին ընթանում, որ նպաստ չէր բերում, այսպես ասենք, քրիստոնեական, քրիստոնեադավան տարբեր թեկուս կաթոլիկ ուղղության հետևորդ խաչակիր ասպետական միաբանությունների դիրքերը պետությունների։ Շատկեք ինձ, եթե սխալվում եմ, ինչու են ասում այդ դեպքում, որ խաչակրաց արշավանքները նպաստավոր էին Կիլիկիայի համար։ Այդտեղ իհարկե հակասական պնդում է, որովհետև մի կողմից իհարկե ակնկալիքները այլ են լինում, այսինքն դաշնակցային նախատրամադրվածությունը այլ բան է, այլ բան է իրականությունը, որովհետև ցույց է տալիս փորձը, որ առաջին խաչակրաս պետությունը
որ ստեղծվեց Եդեսիայում, փաստացի հայ իշխանի սպանությամբ ստեղծվեց։ Ճիշտ է, բյուզանդահպատակ իշխան էր, բայց այնուամենայնիվ պես չի կարելի միանշանակ պնդել, որ դրական գործոն։ Բայց կան դեպքեր, երբ որ փորձել են համագործակցային միջավայր ձևավորել եւ ոչ միայն առևտրական տարբեր տների միջոցով էին ներկայացված եվրոպական տարբեր քաղաքպետություններ, այլև այդտեղ կան հոգևոր ասպետական միաբանությունների ներկայացումներ, առանձին բերդեր նույնիսկ հենց նույն Լևոն Մեծագործի ժառանգներից էին տրվում, և դա մի կողմից դաշնակցային ինչ-որ միջավայր էր ձևավորում, բայց չմոռանանք նույն Անտիոքի դքսության հետ հակասությունը, հիմա հենց կամ խնդրին, ես Եգիպտոսի մասին էլ անպայման նշեմ եւ վերադառնամ ձեր երկրորդ հարցին, կարևոր դերեր տարածաշրջանում սկսում խաղալ Եգիպտոսը, իր երբեմնի դերակատարությունը մեծացնում էր, վերականգնում էր, մասնավորապես դա երևաց Երուսաղեմի համար պայքարում Սալահադինը, երբ որ վճռականորեն հանդես եկավ եւ քաղաքը վերցրեց, դրանից հետո սկսեց աստիճանաբար մերձավոր արևելքում մամեդական տարբեր ամիրայություններին կոնսոլիդացնել, և սա վտանգ էր, որ վաղ թե ուշ հնարավոր է, որ նրանք հայտնվեն հենց նաև Կիլիկյան Հայաստան։ Եվ այս մթնոլորտում, երբ Եգիպտոսը նման վերելքի մեջ է, ռազմաքաղաքական հաջողություններ է ունենում, խաչակրած հերթական արշավանքը անհաջողությամբ է ավարտում, կարելի ասել։ Ճիշտ է, Ռիչարդ Առուծասիրտը Անգլիայի արքա, հետո պիտի համաձայնության գա Եգիպտոսի հետ, բայց մեծ հաշվով խաչակիրները շատ բան չշահեցին այդտեղ։ Հիմա այս ամբողջ իրավիճակում մեզ մոտ պայքար էր գնում Անտիոքի դքսության և Կիլիկիայի հայկական առայժմ իշխանապետության միջև։ Երկու քրիստոնյա պետություններ են, բայց ինչպես ձեր հարցում հենց երևում է, այստեղ պետք չի այդպես միարժեքորեն պնդել, որ նրանք պետք է ուրեմն պարտադիր համագործակցեին։ Ավելին, դեռ հիմնական վեճը, օրինակ Կիլիկյան Հայաստանի պատմության մեջ այս երկու պետությունների մեջ, Ամանոսյան լեռներից եկող այս սահմանային իրենց գոտիներ, ամրությունների շղթաներ, տարբեր ամրոցներ, և հատկապես դրանից դեպի դաշտային Կիլիկիա բարեբեր հողեր և դեպի նավահանգստային միջերկրական ծովի առափնյա հատվածներ, որոնք խաչակիրները ամպոման ուզում էին վերահսկողության հնարավորություն ունենային, որ ազատ կապնվեին եվրոպական տարբեր պետությունների հետ։ Այսինքն, ընդհանրապես խաչակիրները տարածաշրջան եկել էին միայն կրոնադավանական նկատառումներից չէ, որ այսինքն այնտեղ կար նաև տնտեսական շերտ, շատ այլ շերտեր, և հիմա օրինակ մրցակցությունը հետո Եգիպտոսի և Կիլիկյան Հայաստանի միջև նաև առևտրի հարցում էր գնում։ Օրինակ Այասը սկսում է հենց միջալոց Լևոնի ժամանակ տեղի ունեցած ռեֆորմներից պրոցես է սկսում, երբ Այաս նավահանգիստը կամաց-կամաց վերածվում միջերկրական ծովի արևելյանափի ամենամեծ բեռնաշրջանառության ծավալներով ամենամեծ նավահանգստի։ Եգիպտոսը ուներ Ալեքսանդրիա, Ալեքսանդրիա համար մրցակից էր դառնում, և դա խնդիր էր։ Հիմա նույն ձևով պատկերացրեք Անտիոքի դքսությունը, իրենք տեսնում են գործընթացներ հարավում, հարավում չկա այլևս հնարավորություն դեպի Պաղեստինի տարածք, որտեղ Երուսաղեմի թագավորությունը վերանալու գործընթաց էր, փոխադրում իշխանական էլիտայի, իշխող էլիտայի դեպի Կիպրոս, այդպիսի գործընթաց էր գնում, և այս իրավիճակում պայքար էր երկու պետությունների միջև։ Ինչպես արդեն պարոն Ովանեսյան նշեց, սկզբից հաջողությունը տեսնում ենք, որ Անտիոքի կողմն էր, և հենց այդ պայմաններում այդ իշխանության ճգնաժամը մեզ մոտ առաջացավ, Լևոն Մեծագործը այդ պայմաններում եկավ իշխանության, և դրանից հետո պետք է նաև փորձեր այդ տարածաշրջանի նման պատկերում, այո, նաև համարձակ քայլեր իրագործել, և այդպիսի համարձակ քայլերից մեկը եղավ ընդամենը իր գաղակալությունից 7 տարի անց ձերբակալությունը Անտիոքի դքսի հանդիպում ձերբակալությունը։ Այստեղ խնդրում եմ, քանի շատ հետաքրքիր կետում ենք, պարոն Մալխասյան, թույլ տվեք ձեզ ընդհատել, ունենք կարճատև դատել, որից հետո կիմանանք ինչ է տեղի ունեցել։ Շարունակելով, լսենք ինչ էր ասում պարոն Մալխասյանը, խնդրեմ։ Փաստորեն այդ գործողությունը իրոք կարելի համարձակ գործողություն անվանել, մյուս կողմից սա այնպես չի, որ մի գործողություն էր, որը միակողմանիության դրսևորում ունի, ասեմ ինչու, որովհետև եթե ձերբակալությունը չիրագործեր հայոց իշխանը, դա իրականացնելու էր հակառակ կողմը, այսինքն գնում էր գործընթաց, որը պիտի ավարտվեր կամ նրանով, որ
դեռ իր եղբոր ժամանակ, Ռուբենի ժամանակ զիջած ամրոցները պիտի հետ բերեին սահմանային որոշակի հստակություն մցվեր, կամ էլ հակառակը տեղի ունենար, Անտիոք համրապնդեր դիրքերը շարունակեր ավակությունը պահպանել Կիլիկիա հայոց իշխանապետության վրա, եւ այլն եւ այլն։ Ի վերջո այս ձերբակալությունը նրա համար չէր, որ հետո իշխանին դքսին ներողություն, Անտիոքի դքսին պատժեին, ինչ որ չգիտեմ, կտանքներ ենթարկեին, այլ սա նրա համար որպեսզի ստանային իրենց համար ցանկալի դիվանագիտական արդյունքը եւ փաստաթուղթ ստորագրված, որով նշածս խնդիրները կլուծվեին։ Նաեւ տեղի ունենում դինաստիական ամուսնություն, որով նորից լուծվում է շատ կարևոր հարց, որը կարելի ասել Լևոն II-ի գահակալության ամբողջ ընթացքում ուղեկցում է նրան, Անտիոքի գահի խնդիրը։ Այսինքն նա այդտեղից արդեն հստակ երևում է, որ իր առջև խնդիր է դրել վերցնել Անտիոքը կամ գոնե միավորը ստեղծել ընդհանուր պետություն, որտեղ բնականաբար ավակությունը կլիներ հայկական կողմի ձեռքում։ Եվ իդեպ սա մի կողմից հաջող գործողություններ եւ հետո իր ընթացքով բազմաթիվ հաջողություններ ունեցավ ընդհուպ Անտիոքի գրավում որոշ ժամանակով, բայց նաեւ հսկայական ռեսուրսներ խլեց Կիլիկիայի հայոց թակավոր ապագայում արդեն թակավորությունից եւ բայց տեղին գոնե տեսեք, երբեմն կարելի է եւ արդարացված չհամարել ցավոք, որովհետեւ այդ մանրամասները հետաքրքիր է Հյուսիսից Իկոնիայի սուլթանության հետ բախումներին անհրաժեշտ ռեսուրս այդ իրավիճակում երբեմն հնարավոր չէր լինում հատկացնել եւ արդյունքում մենք ստանում էինք պայմանագրեր, որոնք այնքան էլ շահավետ չեն լինում հայոց թակավորության համար։ Եվ այնուամենայնիվ Լևոն Մեծագործը ոչ այնքան նման գործողություններով է փաստորեն իր տեղը պահպանել հայոց պատմության մեծագույնների շարքում, որքան որ կարողացավ վերականգնել թակավորությունը։ Այսինքն ստեղծել Կիլիկիայում հայկական թակավորություն, մեծ հաշով հայոց թակավորություն վերականգնել, որովհետև նրա տիտղոսի մեջ դա հստակ երևում էր տիտղոսաշարին։ Մի խոսքով ավելի շատ մենք պետք է Լևոն Մեծագործին այս տեսանկյունից նայենք, բայց երբեք չպետք է թերագնահատել նրա դիվանագիտական հմտությունները, որովհետև դրա համար թե ինչքան հսկայական դիվանագիտական ջանքեր են գործադրվել, դրա մասին կարծում եմ դեռ կխոսենք, բայց համարձակությունը նրա մի շարք գործողություններ մեր երևի, ինչպես ասում եք, կտրուկ գործողություն արդարացված, օրինակ մրցակից տոհմի ժամանակին բյուզանդամետ ուժերին առաջնորդող կենտրոնի Լամբրոն Բերթի վերցնելու գործողություն արել։ Այդտեղ եւս դրսեւորվեց նրա համարձակությունը, դրսեւորվեց նաեւ օրինակ ծովային առևտուրը կարգավորելու համար, որպեսզի նավերը շարգրված լինեն տարբեր պետությունների գալ հենց այդտեղ, իսկան օրինակ եվրոպական քաղաքպետությունները իրենց նավերը ուղարկեն այդտեղ, այլ ոչ թե մի ուրիշ նավահանգիստ, այդտեղ կտրուկ գործողության գնաց եւ իրավական դաշտում այնպիսի փոփոխություն կատարեց, որ օրինակ բեկված նավի գույքը այլևս չյուրացվեր։ Եվ շարգրված էր բնականաբար ցանկացած կողմ նավ ուղարկել այնտեղ, որ գիտեր, որ հետո հնարավոր է ինքը պահպանի գույքը, միայն գույքի մասին չէր խոսքը, անձնակազմել ոչ մի դեպքում հետագա շահագործման չէր ենթարկվում։ Իսկ շատ տարբեր ոլորտներում ենք տեսնում նրա գործնեության մեջ տաղանդավոր շերտեր, համարձակ որոշումներ, որոնք գիտեք ինչ, ոչ թե այդպես պահիտակ կայացված որոշումներ, այլ ցույց են տալիս, որ նա պատրաստ էր կրել իշխանության պատասխանատվությունը ամբողջությամբ։ Շատ կարևոր է, երբ որ պետության ղեկավարը կարողանում է այդ պատասխանատվությունը հստակ գիտակցելով վերցնել եւ գնալ կոնկրետ որոշումների։ Որոշումների, այո։ Պարոն Հովանեսյան, պարոն Մալխասյանը Լամբրոն Բերթի գրաման մասին խոսեց, ես գիտեմ, որ բավական անարիք Բերթ է եղել եւ հետաքրքիր կլինի իմանալ ինչպես է դա նրան հաջողել։ Շատ լավ, նախ նշեմ, որ իրոք, այո, Լամբրոնը բավականին անարիք Բերթ էր եւ ինչպես նշում են միջնադարյան պատմիչները, այն ռազմական ուժով գրավել է գրեթե անհնար էր։ Եվ եթե մենք նայենք պատմությանը, ապա պետք է տեսնենք, որ Լևոնի նախորդները, թե Մլեհը, թե Ռուբենը, ժամանակին փորձեր կատարել էին Լամբրոնը գրավելու, բայց հաջողության չէին հասել։ Եվ բոլորին էր հայտի, որ նրանք այո, բյուզանդասեր էին։ Ու թեև ըստ պատմիչների վկայությունների Լամբրոնի տիրակալը նույնիսկ ժամանակին մասնակցել էր Լևոնի թագադրման հանդեսին,
բայց դա չէր փոխում իրավիճակը։ Այսինքն Լամբրոնի այդ կիսանկախ վիճակը իհարկե չէր մտնում Լևոն Մեծագործի ծրագրերի մեջ եւ որոշակի առումով ինքը մտածում էր, որ միգուցե նաեւ դա հեղինակազրկում է իրեն։ Եվ հավանաբար դա է պատճառը, որ նա փորձում է այդ խնդիրը կարգավորել։ Եվ իհարկե նա սպասում է, երբ որ մահանում է ներսես Լամբրոնացին, քանի որ Լամբրոնացին ազգակցական կապեր ուներ, ուրեմն Լամբրոնի տիրակալի հետ, նա չէր ցանկանում իր խորհրդականին նեղացնել, բայց երբ որ ներսես Լամբրոնացին մահանում է, այսպես ասած Լևոնի ձեռքերը ազատվում են, եւ նա մտածում է քայլեր ձեռնարկել այս խնդիրը ինչպես է մահանում։ Ով ազատիկ, այո, մահանում են, որից հետո հնարավոր է լինում։ Չէ, Լամբրոնացին, որը Լևոն Մեծագործի խորհրդականն էր, այդ խնդրի հետ։ Այո, Լևոնի ձեռքով չի մահացել։ Չէ, Լամբրոնացին ոչ։ Կարծում եմ ոչ, եւ ահա ինչ է տեղի ունենում։ Ընդհանրապես այս մասին մեր պատմիչներից երկուսը, Կիրակոս Գանձակեցին եւ հատկապես Սմբաց Պարապետը բավականին հետաքրքիր տեղեկություններ մեզ հաղորդում են, եւ այսպիսի դեպքեր են տեղի ունենում։ Լևոն Մեծագործը, ուրեմն, որոշակի կապեր է հաստատում նրա հետ եւ առաջարկում է վերջտալ իրենց ընտանիքների միջև թշնամակին եւ իր եղբոր դստերը Ֆիլիպինեին ամուսնացնել Հեթումի որդի Օշինի հետ։ Եվ բնականաբար Հեթումը համաձայնվում է եւ ըստ պատմիչի վկայության Տարսոն քաղաքում սկսում են պատրաստվել այդ հարսանեկան հանդեսին եւ ընդհանրապես որոյիցը մեկը չի պատկերացնում, թե ինչ է իրականում կատարվում։ Եվ ամենայն հավանականությամբ իհարկե նաև Հեթումի մտերի մարդիկ գալիս են քաղաք, Տարսոն շրջում են եւ իրոք տեսնում են, որ ամբողջ քաղաքը պատրաստվում է հարսանյաց հանդեսին։ Եվ Հեթումը իր ընտանիքով հանդերձ, չգիտակցելով թե ինչ է սպասում իրենց, գալիս են Տարսոն, որպիսի հարսանյաց հանդեսին մասնակցեն եւ տեղում ձերբակալվում են, որից հետո թագավորական զորքերը գնում են Լամբրոն եւ առանց կրվի, առանց արյուն թափելու գրավում է այս Անարիկ ամրոցը։ Իհարկե Լևոնը շատ կարճամարակ անց նրանց ազատեց եւ Հեթումին որոշակի կալվածքներ շնորեց Կիլիկիայում, պաշտոններ տվեց եւ մասնակից դարձրեց Կիլիկիայի կառավարմանը, բայց այլևս թույլ չտվեց, որպեսզի այդ Անարիկ ամրոցը իհարկե մնա Հեթումի ձեռքին։ Թեև եթե մենք խոսում ենք այդ իշխանների հետ հնազանդեցման խնդրի մասին կամ ընդհանրապես Լևոն Մեծագործի եւ իշխանների հնազանդեցման մասին, մի շատ կարեւոր հարցել կա, որը կարծում եմ շատ կարեւոր է եւ հետաքրքիր, ու նաեւ չգիտեմ, կարելի ասել, որ Լևոն Մեծագործի կյանքի երևի ամենադաժան քայլերից մեկը, որի մասին ես կցանկանամ նշել, այսինքն Գևորգ իշխանի կուրացնելու խնդիրներ։ Գևորգը Կիլիկիայի հայտնի իշխանապետ Մլհի որդին էր։ Եվ այդ ժամանակաշրջանում թագավոր հրճակվելուց հետո այդ ժամանակ սպարապետի պաշտոնի համար պայքար էր մղվում, ուրեմն Լևոն Մեծագործի մորաքրոջ եւ հորեղբոր որդիների միջև, այսինքն մի կողմից Կոստանդինն էր, որ ապագայում դարձավ հայոց սպարապետ, իսկ մյուս կողմում ուրեմն Մլհի որդի Գևորգն էր։ Եվ եթե նայում ենք նաեւ պատմիչների տեղեկություններին, ապա այստեղ հստակ երևում է, որ բոլորը գրեթե բավականին դրական են խոսում Գևորգի մասին, որպես խիզախ մարտիկ, խելացի անձնավորություն, հարգված էր բոլորի կողմից, բայց չգիտես ինչու նաև նշվում է, որ որոշ մարտիկ մտնում են հայոց արքայի մոտ եւ սկսում են Գևորգի մասին բացասական տեղեկություններ հաղորդել, թե իբր թե նա փորձում է դավադրություն կազմակերպել, նա ցանկանում է, քանի որ Ռուբինյան է եւ ինքը նույնպես կարող է արքա դառնալ, նա ցանկանում է, որ քեզ սպանել եւ այլն, բայց դա այդպես էր։ Ամեն դեպքում որևիցե պատմական փաստ միջնադարյան աղբյուրներում չեն գրանցվել այդ մասին, եւ ցավոք սրտի կար ժամանակից Լևոն Մեծագործի հրամանով Գևորգին կուրացնում են։ Գևորգին կուրացնում են, եւ սա բավականին դաժան մի քայլ էր Լևոն Մեծագործի կողմից, եւ նաեւ կարծում եմ ինչ որ առումով նաեւ սխալ։ Ինչու՞։ Որովհետեւ նրա սպանությամբ պաստորեն Լևոնը ամբողջովին արմատախիլ արեց Ռուբինյան տոհմի վերջին իրենց դինաստիայի անդամին, հա, այստեղ երկու տարբերակ կա, ճիշտն ասած, ինքը կամ դա իրոք նրան կուրացնել է տվել, որ հավատացել է, թե իբր Գևորգը կարող է ուրեմն դավադրություն կազմակերպել եւ բազմել գային, ինչը բնականաբար Ռուբինյան էր եւ տեսականորեն դա կարող էր լինել,
Բայց այստեղ կա նաև երկրորդ գործոնը, պարոն Մալխասյանը քիչ առաջ որ նշեց, որոշակի առումը, որ Անտիոքում այո պայքար եղավ եւ հայտնի այդ 1194 թվականի պայմանագրից հետո Լևոնի եղբոր դստեր եւ Անտիոքի դքսի որդու այդ ամուսնությունից ծնված արու զավակը, չէ՞, պետք է դառնար ապագայում Կիլիկիայի եւ Անտիոքի միացյալ պետության գահաժառանք։ Եվ միգուցե իհարկե այս քայլով Լևոնը փորձել է ազատել Ռուբեն Ռայմոնդի ճանապարհ այդ երեխայի, որը որ պետք է ապագայում դառնար։ Թեև իհարկե, եթե մենք այս խնդրի մասին էլ խոսում ենք, այդ Ռուբեն Ռայմոնդի ծննդի հետ կապված էլ, հա, նաև նրա ծնողների հետ կապված էլ բավականին տարաձայնություններ կան եւ շատ ու շատ դեռևս, այսպես ասած, հարցականներ կան այնտեղ։ Ինչի մասին է խոսքը, կարող եք մանրամասնել։ Դե խնդիրը կայանում է նրանում, որ իհարկե, տեսեք, 1194 թվականին այդ պայմանագրով, ուրեմն Լևոնի եղբոր դուստերը ամուսնանում էր Անտիոքի դքսի որդու հետ, ավակ որդու հետ։ Բայց դրանից առաջ Ալիսը արդեն ամուսնացած էր Հեթում իշխանի հետ եւ շատ անհասկանալի հանգամանքներում այս պայմանագրից քիչ առաջ, ինչպես ասում են, Լևոնի համար շատ հարմար պահի սպանվում է Հեթում իշխանը։ Այստեղ շատ կասկածելի հանգամանքներ է առաջ գալիս եւ չի բացառվում նույնիսկ տեսականորեն, որ այդ երեխան, որ ծնվել էր, նա եղել է Հեթում իշխանի եւ ուրեմն Ալիսի երեխան։ Ինչու, որովհետեւ այդ ամուսնությունից հետո էլ Ռայմոնդի եւ Ալիսի մի քանի ամիս անց էլ Լևոնի արքունիքում սպանվում է նաեւ Ռայմոնդը։ Հասկանում եք, սպանվում է նաև նա, իսկ նա բավականին երիտասարդ եւ ոնց որ թե որևէ հիվանդություն էլ չուներ եւ այստեղ բավականին հարցեր են առաջ գալիս։ Կիլիկյան իհարկե կրվախնձոր էր շատերի համար, բայց այն ինչ որ դուք ասում եք, ինձ համար արդեն կասկածի տակ է դնում, ի վերջո ով էր Լևոն Մեծագործը, բայց քանի որ ինքը իրապես շատ լուրջ պայքարել է իր գահի համար, մի քիչ խոսենք նրա թագադրման գործընթացի մասին։ Կներեք, մի բան եմ եկել ավելացնեմ։ Տեսեք, եւ այս հանգամանքները, ինչ որ ես պատմեցի այդ ամուսնության եւ Ալիսի, Ռայմոնդի եւ մյուսների մասին, դա գիտակցում էր նաեւ, ուրեմն, Ռայմոնդի հորեղբայրը, միականին։ Եվ հավանաբար հենց դա էր պատճառը, երբ որ իրանց հայրը մահացավ, նա արագ գնաց Անտիոք, բարոնների ժողով հրավիրեց, եւ նրանք դիմադրություն կազմակերպեցին, որպեսզի թույլ չտան իշխանությունը տան հայերին։ Հասկանում եք, այսինքն նրանք էլ էին կասկածում, որ միգուցե այդ երեխան, որ ծնվել է, հնարավոր է եւ նաեւ իրենցը չի։ Այս խնդիրը կար։ Իսկ հաջորդ հարցը ձեր, որ խնդրեմ կգնեք։ Ուզում եմ իմանալ յուրաքանչյուր հայոց արքա թագադրման ինչ որ ընթացք է ստացել, որովհետեւ հեշտ գործընթաց չէր։ Ինչպիսին է եղել Լևոնի դեպքում։ Տեսեք, դեռևս 1180-ական թվականների վերջերից, կապված նաև խաչակրած արշավանքների հետ կապված, իհարկե թե խաչակրած ուրեմն արշավանքների ղեկավարները, թե Հռոմի պապական աթոռի կողմից արդեն բանակցություններ սկսվեցին, թե Հռոմ գլայի հայոց կաթողիկոս սարանի եւ թե նաեւ Լևոն Մեծագործի հետ, որպիսի հայերը որոշակի աջակցություն ցույց տային խաչակիրներին, եւ դրա դիմաց իհարկե նաեւ նրանք առաջարկում էին Լևոնին թագ։ Ու նաեւ ես մի բան ասեմ, այո, Լևոնը թագադրվեց 1198 թվականին, բայց կարծում եմ Կիլիկիայի ներսում ինքը արդեն 90-ականների սկզբներից թագադրվել էր։ Դրա մասին մի բացառիկ օրինակ վկայություն կա Մխիթար Այրիվանեցու մոտ, ով նշում է, որ 1191 թվականին Լևոնը արդեն թագավոր էր։ Կա նաև օրինակ 1194 թվականին ներսես Լամբրունացու հայտի նամակը Լևոն արքային, երբ որ արևելյան վարդապետերի բողոքագրերին ի պատասխան ներսես Լամբրունացին Լևոնին պատասխանում է արքա ասելով։ Նույնը կա նաև Ալիշանի մոտ, որ նշում է, որ արդեն այդ ժամանակ երկրները, տարբեր երկրները Լևոնին ճանաչում են, եւ իհարկե խոսքը գնացել է ձեր ասածը միջազգային ճանաչման մասին։ Այստեղ մենք ունենք երկու մեծ պետություններ։ Մեկը Բյուզանդիան, որը ցանկություն հայտնել էր ճանաչելու, ուրեմն Լևոնին որպես թագավոր, իսկ մյուսը բնականաբար Կիլիկիայի համար շատ կարևոր էր նաեւ, ուրեմն հռոմեական սրբազան կայսրության կողմից ճանաչումը։ Եվ ինչ պետք է աներ Լևոնը, իհարկե կազմվեցին պատվիրակություններ,
ընդ որում մի հետաքրքիր բան կա, Սմբաթ Սպարապետը միայն խոսում է դեպի Կոստանդնուպոլիս պատվիրակության ուղևորության մասին։ Իսկ ի հակառակ նրան Կիրակոս Գանձակեցինը խոսում է Հռոմի պապական աթորիետ հարաբերությունների մասին։ Այնուամենայնիվ, երկու տեղում էլ, որ մեր հայկական պատվիրակությունները շփումներ ունեցան, թե Բյուզանդական կայսրությունը եւ թե Հռոմի պապական աթորը պահանջում էին հայոց եկեղեցուն դավանաբանական զիջումներ կատարելու։ Կոստանդնուպոլսում իհարկե պահանջեցին քաղկեդոնական դավանանքի որոշ դրույթներ, իսկ Հռոմի պապական աթորի ներկայացուցիչները, որոնք նաև հետագայում եկան Կիլիկիա, պահանջեցին հայերից կաթոլիկյան, ուրեմն դավանաբանության որոշակի դրույթներ։ Եվ իհարկե այս խնդիրները պարզաբանելու եւ պատասխանելու համար հրավիրվեց ժողով Կիլիկիայում։ Սկզբնական շրջանում իհարկե մեր հոգևորականները բարձրացիչան խիստ բացասական դիրք գրավեցին եւ ասացին ոչ։ Բայց Լևոնը նաեւ լավ էր հասկանում, որ նման ձևով թակավորության միջազգային ճանաչումը տեղի չի ունենա, եւ դրանից հետո նա համոզում է հայոց իր գոնե ամենամեծ եպիսկոպոսներից գոնե մի 10-12-ին եւ ասելով, որ եկեք ստորագրենք, համաձայնվեք եւ մենք միայն խոսքով, հա, կընդունենք, իրականում չենք ընդունի, որտեղ առանց դրան նրանք չէին համաձայնում։ Եվ մոտավորապես 10-12 եպիսկոպոսներ, առավել հայտնիները, համաձայնվում են, ուրեմն, կաթոլիկ եկեղեցու առաջարկներին, եւ որից հետո միայն, ուրեմն, տեղի ունեցավ Լևոն Մեծագործի թագադրության հանդեսը։ Բայց նաեւ ձեզ ասեմ հետեւյալը, որ թեև նմանատիպ որոշում կայացվեց, բայց դա իրականում կյանքի չկոչվեց, հա, ասենց ասեմ, որտեղ հենց թագավորության հրճակումից 1 տարի, 1-2 տարի անց Անտիոքի Լատին Պատրիարքը պահանջեց հայոց եկեղեցուց եւ հայոց կաթողիկոսից, որպիսի ենթարկվին իրեն, եւ գործին անմիջապես խառնվեց Լևան Մեծագործը եւ խիստ ձևով պահանջեց, որ հանկարծ չխառնվես հայ եկեղեցու ներքին գործերին։ Իհարկե այդ մասին իմացան նաեւ Հռոմի պապական աթոռում եւ որևէ ուրեմն ձայն չանեցին։ Սա ինչի մասին էր խոսում, որ հռոմեական սրբազան կայսրությանը պապական աթոռին բավական էր թեկուս ձևական առումով Կիլիկիայի պետությունը ընդուներ իրենց գերիշխանությունը, իրենց հարաբերությունները, որպեսզի այդ հունի վրա մնային, բայց ոչ ավել, հա, բայց ոչ ավել։ Եվ նաև նրանք իհարկե այդքան միամիտ չէին, որ պատկերացնեին, որ հայերը այդքան դարեր շարունակ, այդքան պատերազմների տարբեր երկրների տիրապետության տակ լինելով պահպանել էին իրենց դավանանքը, հիմա պետք է իհարկե թողնեին։ Թեև հետագայում, եթե լինենք անկեղծ, ամբողջ թե 13-րդ դարում, թե 14-րդ դարում անընդհատ այդ խնդիրը առաջ եկավ, այդ ունիթորների, հակաունիթորների պայքարը Կիլիկիայում եղավ, բազմաթիվ որոշումներ եղան, բայց իհարկե գործնական իմաստով իհարկե երբեք տենց հաստատուն հիմքեր չունեցան Կիլիկիայում։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, քանի որ հաղորդումն արդեն ավարտվում է, պարոն Մալխասյան, թույլ տվեք, քանի որ մեկնարկը տվեցիք, հա, ինչպիսին ինքը ստանձնեց Կիլիկյան, մի հիմա փորձենք ավարտել, ինչպիսին ինքը թողեց ի վերջո Կիլիկյան, ամփոփ եթե հնարավոր է սա ներկայացնել։ Հա, տեսեք, ինքը թակավոր դառնալուց հետո է օրինակ նույն Լամրոնի գործողությունը կատարում, երբ որ կարող է իշխանին դիմացի համոզել, որ իր հետ ընտանեկան կապը շահեկան է։ Բայց մի քիչ շատ խորամանկը տակտիկա է եղել։ Ասում ես, դուք դիտարկում կատարեցիք, որ Երևան հայերի դեպքում սա ինձ համար նորություն է։ Դուք դիտարկում կատարեցիք, որ ինչ-որ ձեզ համար այդ հարցականներ են առաջանում։ Տեսեք, հարցականներ պետք չեն առաջանան, որովհետև շատ բնական, հիմա մենք իրավիճակի մասին ենք խոսում, պալատական, եթե կյանքից ենք այժմ խոսում, տեսեք, խնդիրը հետևյալն է, ուղղակի մենք քիչ արքաների պալատական կյանքի մասին տեղեկություն ունենք, բայց եթե նայեք որևէ պետության պալատական կյանքի մասին որևէ աշխատություն ընթերցեք, որ այդ կյանքը ամբողջությամբ երևում է, միանշանակ կտեսնեք, որ պալատական կյանքում եւ խարդավանքներ են լինում եւ այսպիսի որոշումներ, որոնք սովորական մահկանացուներից պարագայում տարօրինակ են ցում, այսինքն հանուն պետական շահի կարող էին կատարվել գործողություններ, որոնք այո կտրուկ էին, որոնք այո ունեին բազմաթիվ հարցականներ, բայց
դրանք արվում էին կարևոր պետական հարցեր կարգավորելու համար, ինչպիսին օրինակ աջանակ գահաժառանգության խնդիրներ։ Օրինակ, կոնկրետ Լամբրոնի հետ չկապված չէր դա, բայց առհասարակ Լևոնի քաղաքականության վերջին շրջանում հստակ երևաց, որ նրա մոտ գահաժառանգման հարցը դրվել է, մղվել է առաջին պլան։ Մի կողմից պարզվեց, որ ճիշտ է ինքը Անտիոքում հասել է որոշակի հաջողությունների, Ռուբեն Ռայմոնդը փաստացի հավակնորդ էր այնտեղ, ինքը նույնիսկ մի պահ նրան փաստորեն Անտիոքը գրավելուց հետո իշխանությունն էր թողնում, նրան պատրաստ էր նույնիսկ իր գահը թողնել, բայց հետո իրավիճակը այնպես էր փոխվում և տեսնելով, որ Անտիոքում նա չի կարողանում որևէ հաջողության հասնել և ի վերջո ձախողվեց, նա այս հարցում որոշում կայացրեց իշխանությունը թողնել դստերը։ Եվ բնական է, որ դստերը թողնելու պարագայում, մանան, որ մանկահասակ դստեր մասին է խոսքը գնում, և ինչպես պարոն Օվանյանն ասաց, արական գիծը սպառվել էր արդեն Ռուբենյանների տոհմում, դրա համար նա պետք է դստերը կարգեր խնամակալներ, խնամակալ կամ խնամակալներ, տվյալ դեպքում 3 խնամակալներ կարգվեցին, և նրանց միջոցով պետք է ապագա թակուհի թակավոր, այսպես ասենք, գահակալ էր։ Բնականաբար սա խնդիր էր, տոհմը սպառվում էր և ստացվում է ինքը մի կողմից թողնում էր ժառանգներին հզոր պետություն, որը հատկապես տնտեսական առումով ֆանտաստիկ տեմպերով զարգանում էր, որովհետև երբ որ դու ստեղծում ես ծովային առևտրի համար այնպիսի պայմաններ, երբ բոլոր նավերը քեզ մոտ են գալիս, փաստացի ազատ տնտեսական գոտու մասին ենք խոսում, այդպիսի միջավայր է ստեղծում, նավահանգիստները զարգացման մեծագույն հնարավորություններ ունեն, տնտեսությունը զարգանում է, պետությունը տարածքային առումով ամենաընդարձակ փուլում էր գտնվում, մյուս կողմից ունես ոչ այնքան հաջող պայմանագրեր Սելջուկյան Իկոնիայի սուլթանության հետ, ունես եվրոպական պետությունների հետ, պապական արքունիքի հետ հատկապես բավական լավ ձևավորված հարաբերությունների դաշտ, այնուամենայնիվ դու ունես շատ մեծ պրոբլեմ, որ արական գծով ուղիղ ժառանգորդ չկա։ Այս սա էր բացը նրա այդ ամբողջ ժառանգության մեջ, և նրանից հետո հենց այդ բացը լրացնելուն ուղղված պետք է լինեին այն մարդկանց ջանքերը, ում ինքը վստահել էր խնամակալությունը իր դստեր։ Եվ հենց այդ համատեքստում էլ Կիլիկյան Հայաստանի պատմության հաջորդ 7 տարիները զարգացան, և ի դեպ էլի ձեր նշած խարդավանքները արքունիքում այդտեղ բնականաբար շատ ավելի թեժ արտահայտվեցին, մինչև իսկ ամուսնության հարցի քննարկում ժողովի մակարդակով, երբ որ Ձաբելի ամուսնության հարցը քննարկում են, որոշումներ են կայացնում, բնականաբար նրա կարծիքը այդտեղ ոչ մեկը չէր հասնել։ Այսինքն, որից է գալիս հայկականը սահմանը։ Հայկականի խնդիր չի, հայկականի խնդիր չի, խոսքը այդ պետական ապարատում հատկապես, եթե խոսում ենք դինաստիական ամուսնությունների մասին, դրանք բացառապես քաղաքական կոնյուկտուրաներից ելնելով են կատարվում։ Այսինքն, այստեղ պետք չի զարմանալ, պետք չի փնտրել ինչ-որ տարօրինակ բան, մյուս կողմից պետք է հասկանալ, որ նաև այս ամենին զուգընթաց խոսում ենք մարդկանց մասին, սա էլ պետք է հաշվի առնել։ Մի հետաքրքիր բան էլ իմ ընկերոջ խոսքին ավելացնեմ, կապված այդ 1194 թվի պայմանագրի հետ կապված, հա, երբ որ որոշում ընդունվեց, որ այս ամուսնության արդյունքում, հա, ծնված Արուս Զավակը պետք է դառնա Կիլիկիայի և Անտիոքի Միացյալ Պետության կառավարիչ։ Իսկ ներողություն, իսկ ինչով էին վստահ, որ անպայման Արուս Զավակ էր ծնվելու։ Չէ՞ որ թե Լևոն Մեծագործը, թե իր եղբայր Ռուբենը, երկուսն էլ միայն աղջիկներ էին ունեցել։ Ինչ որ այդ պայմանագիրն էլ որոշակի կասկածելի դրույթներ ունի։ Ինձ թվում է կանանց քանակը պետք էր ավելի ավելացնել, որպեսզի Արուս Զավակ ունենալու հավանականությունը մեծանար։ Ես իհարկե ինքս կարծում էի, որ Լևոն Մեծագործի մասին կա քիչ տեղեկություն և մենք չենք կարողանալու ծավալուն խոսել, բայց պարզվեց ճիշտ հակառակն է, շատ ծավալուն է և խոսելու շատ բան կա, ես գիտեմ, որ դուք նաև ունեք շուտով հրատարակվող, հա, գիրք Լևոն Մեծագործի մասին, թե արդեն ևս մեկը հրատարակվել է։ Չէ, դեռ ոչ։ Դեռ չի հրատարակվել, պարզվում է, որ բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված կլինեն, շատ ծավալուն է և մեր հաղորդումը ցավոք չի կարող է ծավալի ներկայացնել, ասեք, պարոն Ոխասյան։
Տեսեք, Լևոն Մեծագործ այնուամենայնիվ այնպես չէ, որ ուղակի խորհրդականների, այսինքն իր դստեր խնամակալների հույսին էր թողնում ապագան, նա նաև պայմանավորվածություններ էր ձեռք բերում։ Օրինակ, Խաչակրաց հերթական արշավանքի ժամանակ նա հունգարական թագավորական ընտանիքի հետ ուղիղ բանակցությունների մեջ է մտնում, պայմանավորվում է, որ հունգարական արքայազնը պետք է դառնա Զաբելի ամուսինը։ Այսինքն ինքը նույնիսկ պատկերացնում էր այդ դասավորությունը, ինչպես պետք է գնա։ Բայց երբ որ հայտնի դարձավ Լևոնը մահացել է, հունգարական կողմը փաստացի նշանը հետ է ուղարկում։ Այդպես Հռոմի պապական աթոռի կողմից դա նույնիսկ տեղեկություն կա, որ հաստատվել է, այո, այդ նշանը, բայց հետագայում այո, հրաժարվեց Հունգարիայի արքայի որդին գալ Կիլիկիա եւ թագին բազմ։ Ցավոք, ինչպես ասում են, կենաստները քաղցրանում են եւ հաղորդման վերջում արդեն հետաքրքիր բացահայտումներ են տեղի ունենում, բայց փորձենք այսքանով ամփոփել հնարավորինս ներկայացնելով ով էր Լևոն Մեծագործը, նրա դիվանագիտական հմտությունները, կառավարման հմտությունները եւ ինչու՞ չէ, որոշակի գաղտնիքներ։ Շնորհակալ ենք, որ մեր հաղորդման հյուրն էիք, պարոն Մոլխասյան, ձեզ հատկապես, որ բազմիցս արդեն հյուրընկալում եք եւ հետաքրքիր տեղեկություններով կիսվում եք։ Այսքանը սիրելի հեռուստադիտողներ, այսպիսին էր Լևոն Մեծագործը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ չափած, տեսություն։